Իսկ Պապոյան Գևորգը Արմեն Մելիքբեկյանից ինչով է պակաս, կամ Ժաննա Անդրեասյանը, Անահիտ Ավանեսյանը, Սրբուհի Գալյանն ու մյուսները։ Ոստիկանները ջարդուխուրդ են անում քաղաքացուն, մարդու իրավունքների պաշտպանը ասում է՝ չեմ էլ այցելել, ու գնում է դասախոսություն կարդալու մարդու իրավունքների այբուբեն սովորել գործել փոխել թեմայով։ Սրանք հատկապես դասախոսություններ են սիրում կարդալ այն թեմաներով, որոնք գցել են ոտքերին։ Այն թեմայով, որոնք պռավալ են տվել, ինչից հեռու են։ Նիկոլը, օրինակ, չունենալով դիպլոմ, դասախոսություն է կարդում, կրթվել է նորաձև է թեմայով։ Օրեր առաջ 17-ամյա պատանին սպանվեց երկար նայելու համար։ Երեկ կարդացինք Էջմիածնի քաղաքապետ Դիանա Գասպարյանի ընտանիքին պատկանող գազալցականում սպանվել է 36-ամյա քաղաքացի։ Երեկ կարդացինք Սպիտակում դանակահարություններ են եղել։ Այսինքն ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանը նույնն է իր ոլորտում, ինչ ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ Արմեն Մելիքբեկյանը իր ոլորտում։ Այն օրը ուրախացել էր, ասում էր հանցագործությունները 1%-ով նվազել են։ Ուրախանալու առիթ կա։ 2018-ից հետո 100%-ով ավելացել են։ Կրկնում եմ, սաղ պետական ապարատը լցված է Մելիքբեկյաններով, նրանց ազգուտակով։